Ողջույն ձեզ սիրելի ռադիո ընկերներ եւ կրկին եթերում ռադիո բրիֆինգ ռադիո հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ ես այսօր ուզում անդրադառնալ ախանդրադարձ կատարել նախորդ մեր հաղորդումներին որտեղ մենք խոսեցինք մի քանի կարեւոր թեմաների մասին դա Օսկանյանի գործն է դա Սաֆարովի գործն է դրանից հետո մենք խոսեցինք եվրոպական երկրների եվրոպական քաղաքացիների համար մուտքի վերացման որոշման մասին, որից հետո մենք խոսեցինք սիրիական ճգնաժամի աշխարհակաղակական զարգացումների մասին եւ նրանք ովքեր որ մեզ միացել են առաջին անգամ ասեմ որ այս հաղորդումը հիմնականում նվիրված է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, արտաքին քաղաքականությունը ավելի մատչելի, ավելի, այսպես ասած, փակագծերը բացելով ներկայացնելուն։ Մենք փորձում ենք վելուծել եւ մենք կոչեցինք ռադիո բրիֆինգ, որովհետեւ այս հաղորդման հաղորդաշարի ընթացքում մենք տալիս ենք որոշակի վելուծություններ եւ ակնկալում ենք ձեր հարցերը, ձեր մեկնաբանությունները, ձեր առարկությունները։ Դրա համար եղեք ակտիվ 368204 հեռախոսահամարով զանգահարեք եւ տվեք ձեր հարցերը կամ ձեր մեկնաբանությունները։ Մենք ուզում ենք, որ դուք մասնակից դառնաք այն գործընթացների, ինչ կարող որ հնարավոր է, որոնք այսօր տեղի ունենում Հայաստանում կամ Հայաստանից դուրս։ Նախորդ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք սիրիական ճգնաժամի մասին, եւ թեև ես առանձին մի հաղորդում պատրաստում եմ նվիրել Սիրիա-Հայաստան հարաբերությունների, մասնավորապես Սիրիա-Հայության հիմնախնդիրներին, նաեւ մենք ունեցանք հեռախոսազանգեր, որոնք առաջարկում են, առաջարկեցին մեզ նման հաղորդում անել, եւ ասեմ, որ եղեք ակտիվ, առաջարկեք նաեւ այլ թեմաներ, մենք սիրով կընդունենք։ Եվ այս նպատակով ես եւ ասեմ որ ստուդիայում գտնվում է Գևորգ Մելիքյանը քաղաքագետ, հաղորդավար եւ հաղորդման հեղինակ, եւ այսօր այս հարցը քննարկելու եւ ավելի խորքային հետեւս վելուծելու համար ես տաղավար եմ հրավիրել քաղաքագետ, քաղաքական վելուծաբան Սուրեն Մովսիսյանին։ Ողջույն Սուրեն։ Ողջույն Գևոր։ Սուրենը ոչ միայն լավ քաղաքագետ է, վելուծաբան, այլև իմ լավ ընկերն է։ Ողջույն Գևոր, շատ շնորհակալություն հրավերքի համար։ Նախ եւ շատ շնորհակալություն, որ նման հարցի շուրջ նման ուշադրություն եք գրավում հանրությանը, Հայաստանի հանրությանը։ Ես հիշեցնեմ, որ անցած 10 ամիսների ընթացքում, քանի որ սիրիական ճգնաժամը որպես այդպեսին սկսեց մոտավորապես մարտ ամսին 2011 թվականի, ըստ ունեցած պաշտոնական եւ որոշ շաբով նաեւ ոչ պաշտոնական թվալների, Հայաստանի հանրապետությունն եկել մոտ 5000 Սիրիա հայեր։ Նաև պետք է ասել, որ ցավոք, բայց հայերը ունեցել են նաև կորուստներ։ Ըստ եւս որոշ տվյալների, ես հիմա փորձում եմ հասկանալ, որտեղ են այդ տվյալները, ըստ որոշ տվյալների հայերը տվել են մոտավորապես 32 զոհ, որոնցից մեջ եղել են նաև զինվորներ, որովհետև հայկական կողմից եւս կռվում են իշխանական այդ բանա իշխանության բանակում, այդ այսպես կարելի ձևակերպել։ Եվ մեր խնդիրն է այսօր հասկանալ, մենք հասկացանք նախորդ հաղորդման ընթացքում, թե ինչպիսի զարգացումներ ընդհանրապես կարող են լինել, կարող է արդյոք Թուրքիան միջամտել, կարող է արդյոք Ռուսաստանը միջամտել, արդյոք սա Եվրոպայի կամ Արևմտյան տերությունների խաղն է, արդյոք սա հակամարտություն է Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնելու համար, ինչի համար է սա։ Մենք այս բոլոր հարցերին փորձեցինք պատասխանը կամ ուղղակի վելուծել Սուրեն, իսկ այսօր մենք ուզում ենք հասկանալ, թե Սիրիայում գտնվող մեր հայրենակիցները, որոնք ըստ տվյալների մոտավորապես 65-ից 70 000 են կազմել մինչև այս հակամարտությունը, նման գաղութներ, համայնքներ մենք ունենք շատ երկրներում բնականաբար, եւ Հայաստանը չի, հնարավոր չի պատկերացնել առանց թուրքահայության բնականաբար, եւ մեզ համար անհրաժեշտ յուրաքանչյուր երևի թե հայը մեզ համար կարևոր միավոր է, մենք չենք կարող մեզ շռայլություն թույլ տալ, եւ ուղղակիորեն ցանկացած մի ենթադրենք, չգիտեմ, խնդիր կամ կոնֆլիկտ ուղղակի շրջանցենք մտածելով, որ դա նրանց ներքին խնդիրներն են, իրենք մեր քաղաքացիները չեն, բայց մեր հայրենակիցներն են։ Հիմա հասկանանք, թե ինչ է տեղի ունենում այս ընթացքում։ Գալիս են փախստականներ, փաստորեն, ճիշտ է, գալիս են ընտանիքներով, գալիս են գրեթե շատերը կան, որոնք որ ամեն ինչ կորցնում են, ենթադրենք այդ ռմբակոծությունների ժամանակ, եւ մի կերպ ուղակի օրեն փրկվում են։ Արդյոք Հայաստանը կամ մասնավորապես Հայաստանի իշխանությունները կարողանում են համարժեքորեն արձագանքել այս խնդիրներին։ Ենթադրենք նույն Արմավիայի հարցը, չէ՞ որ պետք է այդ մարդկանց ուղակիորեն տեղափոխել Հայաստան։ Արդյոք արագորեն կազմակերպվեց, արդյոք խոչընդոտներ չառաջացան, եթե այո, ինչպես, եթե ոչ, ապա ինչպես։ Գիտեք, սկսենք նրանից, որ ինչպես նշեցիք, Սիրիայի համայնքը
մոտավորապես Սիրիայի համայնքում կար, ինչպես նշեցիք, 65-ից 75,000 հայ ազգի բնակիչ ապրում էին Սիրիայում, եւ այսօր որոշ տվյալների համաձայն մնացել են 35,000-ը, եւ պատերազմ է այնտեղ գնում քաղաքում, քաղաքի քաղաքների մեջ պատերազմ, եւ շատ ցավալի է, որ հայ ազգի ներկայացուցիչները կրում են կորուստներ, այդ թվում նաեւ երեխաների թվում։ Ինչպես արձագանքեց Հայաստանի Հանրապետությունը, գիտեք, որպես իրավիճակ, եւ երբ կանգնում ես փաստի առաջ եւ պետք է պարտավոր ես ինչ-որ գործողություններ կատարել, այո, կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը որպես պետական պետություն գործում է ադեկվատ եւ գործում է համապատասխան, անում է այն ամենը համենայն դեպս ինչ որ հնարավոր է, թե ինչ որակով է դա իրականացվում, օրինակ դուք նշեցիք Արմավեան ինչպես է աշխատել, արդյոք հնարավոր էր ավելի արագ աշխատել, թե ոչ, իհարկե կարելի էր ավելի արագ աշխատել, եւ կարելի էր պետական դոտացիաներ հատկացնել, որպեսզի անվճար տեղափոխվեին։ Շատ լավ, մենք խոսենք այս պետական դոտացիաների մասին, մենք ունենք հեռախոսազանգ, խնդրում ներկայացեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես շատ հաճույքով լսում եմ, Գևորգ ջան, ես շատ հարգում եմ առանց ծանոթ լինելու քեզ հետ։ Շատ լավ է, որ լուսավորում եք մարդկանց, հասկանալի է։ Ու ես ինձ հարց է առաջանում, եթե այս պետությունը չի կարողանում իր սեփական քաղաքացուն նորմալ պայմաններում պահի, ինչ պետք է մտածի Սիրիահայի համար։ Եթե այս երկրում վաճառվում է ամեն ինչ, հասկանում ես, այն սրբագույն բաները, լսեք, մեզ այդ հաղորդումները տալիս եք, լսեք, ինչքան որ մենք շատ բան ենք իմանում, այնքան դժվար ենք ապրում, մեղք չի այս հայ ժողովուրդը, կալանավորված ես Հայաստանում։ Ձեր հարցը ո՞րն է, հարցը մեղք, մեղք լինելն է։ Մեղք ենք մենք, մեղք, որտեղ մեզանից ոչ մի բան կախված չի, այսքան անարդարություններ տեսնելուց հետո ապրել ես երկրում, դուք ճիշտ եք համարում։ Ձեր անունը ինչպես է կնայք։ Գայան է։ Տիկինգանը, լավ, Տիկինգանը, շնորհակալություն, իհարկե թեմայի եւ մեջ է եւ թեմայից դուրս է, շնորհակալություն ամեն դեպքում հարցի համար։ Գիտեք, շատ ընդհանուր հարց եք տալիս, ես էլ չեմ, երևի թե մի քիչ չեմ կարողանա շատ ավելի կոնկրետ պատասխանել, որովհետև եթերում ամեն դեպքում մի քիչ հնչեցնել այդ բացասական, իհարկե մենք շատ լավ հասկանում ենք խնդիրները Հայաստանում, իհարկե մարդիկ գնում են, իհարկե ինչպես նշեցիք, տեղեկատվության հոսքերը, որ մենք ունենք, ինչքան շատ ենք իմանում, այնքան ավելի բարթանում է, որտեղ համատության եզրեր ունենք, մենք տեսնում ենք այլ երկրներում թերևս ինչպես են այս կամ այն խնդրին անդրադառնում, ինչպիսի արդյունավետությամբ, թեև պետք է ասել, որ բոլոր խնդիրները ունեն իրենց, բոլոր երկրները ունեն իրենց խնդիրները, եւ միայն Հայաստանը չի, այլ հարցը թե արդյոք Հայաստանի և մենք և քաղաքացիները և բոլոր նրանք, ովքեր որ Հայաստանում են, կարողանում են համար, այսպես ասեմ, յուրաքանչյուր իր աշխատանքը ճիշտ անել, և դուք կհակառակվեք, կասեք, որ մեծ սիրով կանենք, բայց չեն թողնում, շատերի համար սահմանափակում են, մոնոպոլիզացնում են միգուցե գործունեությունը մարդկանց համար, և չեն թողնում, որպեսզի մարդիկ ազատորեն կարողանան թերևս նաև խնդիրներ լուծել, բայց սա մի փոքր այլ երևի թե հաղորդման նյութ կլինի, եթե Սուրեն ինչ-որ ասելիք ունի։ Ես կարծում եմ գնալու մասին ընդհանրապես գնալը պետք չի քննարկել, որովհետև հայը որտեղ էլ գնա, մեկ է, պետք է վերադառնա իր հայրենիք, և ինքը հայ մարդը պետք է անի ամեն ինչ, որպեսզի իր երկիրը կառուցի, իր երկրին օգտակար լինի, և ոչ թե մտածի գնալու մասին։ Գնալը ամենահեշտն է, որ կարելի անել։ Լավ, Սուրեն ջան, ես այդ ձեռքում մի փոքր կհակառակվեմ քեզ, որովհետև ցանկացած մարդ առաջին հերթին կոնկրետ ինձ համար հայրենիքը դա անհատն է, անհատի բարեկեցությունով է, որ հայրենիքը դառնում է բարեկեցիկ, ցանկացած յուրաքանչյուր մարդ ունենալով բարեկեցիկ կյանք, ունենալով կյանք, որը իր կարծիքով ամենայն դեպս իր համար հարմար է, ոչ թե պարտադրված է այդ կյանքը ապրել, այլ ինքը իր, ինչպես որ ինքը հարմար է տեսնում, հարմար է, այսինքն չունի խնդիրներ ամեն դեպքում անլուծելի, այդպեսով հայրենիքը թե՞ ավելի ուժեղանում։ Միայն հայրենասիրությունը չի, որ հնարավոր է մարդու համար շարժիչ ուժ դառնալ կյանքում ապրելու համար, կյանքը նաև ունի այլ արժեքներ։ Եվ հակառակը ես կարող եմ ասել, Գևոր, այլ արժեքները չեն, որ կարող են
դիտվել որպես հայրենասիրություն, որտեվ հայրենասիրությունը դա հոգևոր արժեք է, դա ֆիզիկական արժեք չէ եւ չշեղվենք մեր թեմայից, որովհետեւ հայրենասիրությունը այդքան էլ քաղաքագիտական մեկնաբանման ենթակա չի, այնքան շատ եւ եթե մարդաբանական կամ մշակութային եզրույթ է, մեզ համար հայրենիք ասածը շատ տարբեր ենք ընկալում, ուղղակի ես ուզում եմ ասել, որ հայրենիք ասածը միայն չպետք է լինի վերացական, հայրենիք ասածը յուրաքանչյուր մարդու կյանքն է, ոչ թե վերացական ինչ-որ ուղղակի իդեաներ, գաղափարներ, որոնց շուրջ մարդիկ յուրաքանչյուր մարդու նույնպես եմ ասում անհատի բարեկեցությունը հենց հայրենասիրությունն է, յուրաքանչյուր մարդ, նույն սիրահայը, որը գալիս է այստեղ, գալիս է Հայաստան, գալիս է իր երկիր, թերևս ինչու համար է գալիս, որովհետև կարոտել է մեզ, չէ, որովհետև գալիս է փրկելու իր կյանքը, իր գոյատևման խնդիրն է լուծում, այսինքն նորից վերադառնում է բարեկեցության, ինքը չի ուզում ապրել ռումբերի տակ, մինչև դա, ինչքան էլ ենթադրենք մենք կանդրադառնանք Սփյուռքի նախարարության գործունեությանը, ինչքան էլ փորձեն Սփյուռքային համոզել, բերել Հայաստան, միևնույն է մարդիկ տարիներով, տասնամյակներով բնակվում են այլ երկրներում և նաև շատ-շատ բաներով պարտական են այն երկրներին, որտեղ որ իրենք ապրում են, որովհետև և կրթություն են ստացել, և ուսում, և աշխատանք ունեն, և այլն։ Խնդրում, եղեք ակտիվ 368204, ինչպես տեսնում եք, որ շատ հարցեր են առաջանում սիրահայությունից մինչև հայրենասիրություն։ Ընդհանրապես ես չեմ սիրում հայրենասիրությունից խոսալ և միշտ խուսափում եմ, և մի այսպես ասած արտահայտություն ունեմ այդ առնչությամբ, որտեղ շատ եմ հանդիպում մարդկանց, որոնք շատ սիրում են հայրենասիրությունից խոսալ։ Խնդրում եմ, հայրենասիրությունից մի խոսեք, հայրենասիրությունը կերտում են ամեն օր, ամեն ժամ, դա մեկ մարդու ամեն անձի միջինն է, հոգևոր արժեքն է, եթե դրա մասին խոսալ և քննարկել հայրենասիրությունը, դա հստեցյալ մենք նույն բան ենք ասում, տիկին գանել էր թերևս հենց դա էր ասում, որ մարդիկ չեն տեսնում այդ ամեն ինչը, դրա համար ստիպված են լինում թերևս ամեն մարդու մեջն է։ Մենք խոսեցինք պետական դոտացիաներից, վերադառնանք այդ խնդրին, այո, պետությունը պետք է որոշակյորեն արձագանքեր, բայց տեսեք ինչ է ստացում, պետությունը որպես այդպիսին այդքան էլ ես կոնկրետ չեմ տեսնում, որ ակտիվ գործողություններ ունի կամ կողմից գործողություններ ծրագիր է մշակել, որով պետք է օգնություն ցույց տար, կան մասնավոր կազմակերպություններ, հայ օգնության ֆոնդը կամ վերջերս պատգամավորներից մեկը առաջ Սամվել Ֆարմանյանը առաջարկում էր հոկտեմբեր ամսվա աշխատավարձը փոխանցել Սիրիա հայերի օգնությանը, միթե նման մասշտաբային հարցերը պետք է լուծվեն այսպես մասնավոր նախաձեռնությունների հաշվին, արդյոք պետությունը և առավել ևս, որ մենք միշտ խոսում ենք Սփյուռքահայեր, Հայաստան, միասնություն և այլ և այլը, և մենք փաստորեն այսօր իսկապես պետք է պատասխան տանք, ոչ պատասխան տար, այսինքն պետք է պատասխանենք այդ մարտահրավերին, և մենք տեսնում ենք, որ պետությունը ըստ էության բավականին պասիվ է, այսինքն հայրենասիրությունը միայն մնացել է թղթերի վրա։ Չէ, դա իրար հետ կապ չունեն, իրականում պետությունը որոշ չափով պասիվ է, քանի որ պետությունը կանգնեց փաստի առաջ, ամբողջ խնդիրը նրանում է, որ Հայաստանը միջևս, Հայաստանի արտաքին քաղաքականությունը միջևս, միջև այսօր իրավիճակային է, այսինքն ես բազմիցս ասել եմ, որ Հայաստանը պետք է ունենա արտաքին քաղաքականության դոկտրին, ես սա կբացատրեմ, իհարկե, Հայաստանը պետք է ունենա արտաքին քաղաքականության դոկտրին, այն հիմնական սկզբունքները, ռազմավարություն չի, դա դոկտրին է, դոկտրինը ավելի լայն հասկացություն է, որից բխում են տարբեր տեսակի ռազմավարություններ և կոնցեպցիաներ, հայեցակարգեր, ռազմավարական մոտեցում, ռազմավարական մոտեցում արտաքին քաղաքականությունում, այո, և այդ դեպքում դու հնարավորություն կունենաս մշակել տարբեր տեսակի սցենարներ, զարգացման սցենարներ, որի հիման վրա դու արդեն կնախապատրաստես տարբեր զարգացումներին։ Լավ, Սուրեն, ես այդ թեմայի մասին ասել եմ բավականին երկար խոսել, հայց այս հաղորդման շրջանակում սցենարների, սկսած լավագույնից մինչև ամենավատագույն սցենարի մշակումը, բայց դու ասում ես, որ պետությունը անակնկալի եկավ, այսինքն իրավիճակային է, ես ուզում այդ եզրույթի մասին ասել, իրավիճակային, այսինքն երբ մենք պատասխանում ենք ըստ իրավիճակի, գործում ենք post-factum, այսպես ասած, գործողություններ, ուղղակի մի բան ասեմ, շատ և շատ վելուծաբաններ,
իզարմանս ինձ Հայաստանում, չնայած մի քիչ թեման հեշտ է դրա համար հեշտությամբ են վերլուծում, մի քանի ամիսներ շարունակ, արդեն երբ որ հակամարտությունը սկսեց Սիրիայում, ահազանգում են, որ նման խնդիր լինելու է, և լինելու է արտահոսք Սիրիայից, և լինելու են մեծ քանակությամբ փախստականներ, որոնք հատկապես գալու են Հայաստան, խոսքը նույնիսկ ոչ միայն հայերի մասին էր, մարդիկ փախնում են, մարդիկ ինչպես հայերը փախան ցեղասպանությունից հետո յուրաքանչյուր երկիր, որ հնարավոր էր փախնել, այդպես շատ մեծ հաջողությամբ կարող են և հենց սիրացիներ փախնել Հայաստան, ճիշտ է, հիմա կարող են, հիմա տեսեք ինչ է ստացվում, հայերը խնդիրներ են ունենում օթակայանում, հլը խոսքը հայերի մասն է, եկեք ես եթե հանկարծ լինեն սիրացիներ, մենք այդ պետության ինչ որտեղ պարտական ենք, տարիներ շարունակ իրենք հանգրվանել են մեր քաղաքական, մեր Հայաստանից մազապուրծ եղած հայրենակիցներին, տվել են օթևան, տվել են սնունդ, տվել են ամեն ինչ, տվել են ընդունել են, թողել են եկեղեցներ կառուցեն, թողել են լեզուն խոսել, թողել են իրենց կրոնը դավանել, որևէ խոչընդոտ չեն հանդես մեր առջև դրել, այսօր մենք մեր իսկ քաղաքացուն, ես ուղղակի ուզում եմ այսօր այդ կարկարուն օրինակը, որ եղավ այս վերջերս, երբ մի ընտանիք որոշել էր, այսինքն որոշել էր, որ նա ստիպված էր վերադառնալ Հայաստան Սիրիայից, սակայն Զվարթնոց օդակայանում սահմանապահները պարզապես թույլ չեն տալիս այդ ընտանիքը մուտք գործի Հայաստան, ինչու, որովհետև նրանք ժամանել էին Թուրքիայից, փախել են Թուրքիա, Թուրքիայից գալիս են Հայաստան, և այդպես էլ չկարողացավ այդ ընտանիքը ապացուցել, որ իրենք հայ են, թեև իրենց ազգանու մեջ մի փոքր փոփոխություններ կան, բայց իրենք հայ են, և իրենք բերեցին բոլոր փաստարկները, որ իրենք հայ են, հայը հայերի ազգանով է, հայերի ազգանով, հետո մի քանի խնդիրներ կա երեխաների հետ կապված, բայց արդյունքում չթողեցին, իհարկե սահմանապահները դա իրենց ձևով մեկնաբանեցին, այնպես չի, որ ուղղակի չթողեցին մտնել, և վերջ մեկնաբանեցին, որ կան անվտանգության խնդիրներ, բայց փաստը մնում է փաստ, որ արդյունավետությունը շատ ցածր է, մենք անգամ Հայաստան վերադառնալիս, ու դու շատ լավ գիտես, որ մենք տարբեր երկրներից վերադառնում ենք Հայաստան, մենք ինքներս սահմանապահների հետ հաճախ միշտ չի, որ այդպես շատ հանգիստ եւ առանց որևէ խնդրի անցնում ենք, այսինքն խնդիր չունենք, վերջերս շատ լավ է, ես ասում եմ, դու շատ այսօր պոզիտիվ ես տրամադրված, մենք եթե հեռախոսազանգ ունենք եւ 368204 կներեք, որ մի քիչ երկար սպասեցրեցինք, ուղղակի պետք է մեր թեման վերջացնենք, լսում ենք ձեզ, ներկայացեք։ Ուրեմն ես ուզում էի պատասխանել, ոչ թե պատասխանել, այլ խոսել այն թեմայով, որ հայի մասին էր խոսքը գնում, երբ հային ինչ-որ բան են ասում, բացասական, ես շատ ծանր եմ տանում, որովհետև ես ինքս հայ եմ, և շատ հայեր են ծանր տանում նման թեման, ինչ մեծեր ունենք մենք, ես ճիշտ ասած իմ աղջիկս դրսում է, Եվրոպայում է, ես թորնիկներ ունեմ, և չեմ տեսել նրանց բնական, ես սկայպով եմ շփվում, և գիտեք նրանց մոտ հայասիրությունը, ազգային այնպես եմ, 3 տարեկան թորնիկս ասում է, դե լավ, ես գնացի Հայաստան, դա ինչից է գալիս, երբ չէ որ իմ աղջիկը իմ փեսան հայրենասերներ են, հայրենասիրությունը սերմանել են փոքր մանկան մեջ, նրանք ձգտում են Հայաստանը, մամա ես էլ եմ ուզում գնամ Հայաստան, այս ձգտումը, բայց ինչից ելնելով են գնացել նրանք, հեռացել, նույն հայրենասեր երիտասարդները գնացել են, ձեր հարցը կձևակերպեք կամ մի քիչ ավելի, ես ուղղակի ինքանուս կարող էի խոսել, չէ, մենք հիմա պիտի ցավոք ընդմիջվենք 4 րոպեով, եթե ունեք հարց տվեք, մենք կանդրադառնանք, եթե ոչ ուրեմն 4 րոպեից նորից, եթե կամ կմյանը կամ ուղղակի հիմա մենք ավարտենք, կլինի այդպես, կլինի, որ տարբերակը հարցունեք, հարց տվեք, ես կուզեի նորից այդ Սիրիա հայերի մասին է թեման, լավ, 4 րոպեից միացեք մեզ, նորից կլինի, շատ լավ, շնորհակալություն, նորից ռադիո բրիֆինգն է եթերում, Գևորգ Մելիքյանն է տաղավարում քաղաքական վերլուծաբան քաղաքագետ, այսօր ես հյուրընկալել եմ իմ լավ գործընկեր եւ ընկեր եւս քաղաքագետ եւ քաղաքական վերլուծաբան Սուրեն Մովսիսյանին, մենք սիրելի ռադիո ընկերներ խոսում ենք Սիրիա հայության վերաբերմասին, վերլուծում ենք այն զարգացումները, որը տեղի ունենում Հայաստանում Սիրիա հայերի հետ կապված, մենք ունենք հեռախոսազանգ, հուսով ենք, որ նույն ռադիո լսողն է, որի խոսակցությունը կիսատ մնաց, չէ, մենք հուշում ենք, որ այլ մարդ է, լսում ենք ձեզ, ներկայացեք, լսում ենք ձեզ,
Հա, լավ, միացեք մեզ 368204, ուրեմն սուր է, մենք ինչից ենք խոսում, մենք խոսում ենք, որ իմ կարծիքով Հայաստանը ոչ այդքան ադեկվատ է արձագանքում այն խնդիրներին, որոնք այսօր մենք տեսնում ենք կապված Սիրիա հայերի ներգաղթի հետ։ Ես հիշատակեցի խնդիրները սահմանների վրա, սահմանապահների հետ, որից հետո դրանից առաջ ես խոսեցի նաև Արմավիայի թանկ գների, որը առիթից օգտվելով անմիջապես թանկացրել էր գները և ավելի թանկ էր նույնիսկ վերցնում, քան երկու կողմանի տոմսը միասին, այսինքն մարդիկ գնում են միա կողմանի տոմս, Հալեպ Սիրիա, Հալեպ նեղություն, Երևան, բայց իրենք վճարում են ավելի թանկ, քան եթե կգնային Հալեպ, Երևան, Հալեպ հետադարձի տոմս։ Հիմա կարծում եմ, որ սա բավականին առաջին երևի թե անգամ է, որ Հայաստանը նման խնդրի հետ առնչվում է։ Դուք նշեցիք իրավիճակային մոտեցման, իրավիճակային քաղաքականության մասին, խնդրում եմ փոքր ասեք, ինչով է սա իրավիճակ, արդյոք սա իրավիճակային արձագանք է միայն։ Լավ, սա իհարկե, ես կասեմ հետևյալ, իրավիճակային ինչի նկատի ունեմ, նկատում եմ այն, որ երբ աշխարհի որևէ ծայրամասում ինչ-որ խնդիր է առաջանում, ամբողջ ուժերը ուղղվում են այնտեղ, հետո այդ խնդիրը լուծվում է կամ չի լուծվում, մի այլ ծայրամասում խնդիր է առաջանում, նորից ամբողջ ուժերը ուղղվում են այդ խոսում ենք Հայաստանի դեպքում մասին, Հայաստանի արտաքին քաղաքականության իրավիճակային լինելու մասին, այդ մոտեցումը արդյունավետ չէ։ Մենք տեսնում ենք այսօր Սիրիահայության վերաբերյալ Հայաստանը պատրաստ չէր, փաստի առաջ կանգնեց։ Այսինքն դուք համաձայն եք, որ անպատրաստ էր Հայաստանը։ Իհարկե անպատրաստ էր։ Այո, բայց այն արձագանքը, որ տալիս է այսօր կառավարությունը, դա ադեկվատ է։ Ադեկվատ է։ Ադեկվատ է, համապատասխանում է այն հնարավորությունների, որ այսօր Հայաստանի հարաբերությունը ունի։ Շատ լավ, եթե ադեկվատ է, ապա ինչպես բացատրել այն փաստը, որ ոչ թե պետությունն է ֆինանսապես լրջորեն օգնում այդ փախստականներին, ճիշտ է, որոշ բաներ արվում է, պետք է խոստովանել, այնպես չէ, որ ընդհանրապես ոչինչ չի անում, բայց ես խոսում արդյունավետության աստիճանի մասին, բայց ստեղծում են քաղաքացիական նախաձեռնությունը, ինչպես օրինակ օգնիր եղբորդ քաղաքացիական նախաձեռնությունը, որը եկեղեցական եւ նաեւ հայ եղապահական դաշնակցության հիմնական նախաձեռնությունն է, դրան են միանում մի քանի այլ եւս կազմակերպություններ մասնավոր, ոմանք ես արդեն նշեցի, պատգամավորներից առաջարկում են իրենց աշխատավարձը փոխանցել այս նախաձեռնությանը, բայց արդյոք հնարավոր է նման, սրանք բարեգործական նախաձեռնություններ են, նման ոչ պետական մակարդակի օգնությամբ փորձել ինչ-որ ձևով Սիրիա հայերի խնդիրները նվազեցնել, չէ՞ որ Հայաստանում իրենք ունեն բազմաթիվ խնդիրներ, սկսած պատկերացեք, մարդկանցից շատերը չեն խոսում հայերեն, նաև ոմանք առաջին անգամ են ընդհանրապես Հայաստանը, ոմանք ոչինչ, ես նշեցի, որ կորցրել են ամեն ինչ, տուն եւ ամեն ինչ, եւ թե որոշ ֆինանսական նաեւ խնդիրներ ունեն իրենք բնականաբար։ Մենք ունենք հեռախոսազանգ, լսում ենք ձեզ, ներկայացեք, անջատեք ռադիոընթունիչը եւ միայն լսեք հեռախոսով մեզ։ Լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խոսում ենք այդ շատ կարևոր մի հարցի շուրջ, Սիրիա հայերի նոր հարասարակ սկյուղքի, մեր հայության, մեր եղբայրների, քույրերի ապահովության, անվտանգության, ինչու՞ չէ, նաև միացության մասին։ Շատ գովելի բան է, բայց ես մի բան եմ էլի ասում, այդ բոլորը կապված է հենց ինչ տես, դուք ասում եք, ինչ-որ անձնական մոտեցումներ, կենտեղ հարուստներ կամ հովանավորներ կամ այդ բոլորը սխալ են, պետությունը ինքը պետք է պատրաստ լինի անկախ ինչ վիճակից, մոռանայի բոլոր ներքին, արդակին բոլոր ինչ-որ բարդությունները և ինքը պետք է ձեռք մեկնի հենց իր եղբայրներին, քույրերին, որ մենք լավ ընդունում ենք 15 թվականի եղեռնից փախածների ժառանգներն են դրանք, նույն երկրորդ հարվածն են նրանք ստանում, նրանց պետք է և օթևան, և օջախ, և հայրենիք, ամեն դեպքում։ Հիմա ամեն ձևի, ամեն միջոցով իրանք պարտավոր են, չպիտի լինի ոչ մի ստեղ ընդվզումներ կամ աղտելքներ կամ խոչընդոտներ, ցանկացած հարցով իրենք այդ հարցերը պետք է կարգավորեն, որպեսզի մեր եղբայրները գան այստեղ ապահով, քան որ ասում եմ, նորից հեշտում եմ, իրանք երկրորդ հարվածն են ստանում, եղել են ախեր փախստական, եղել են մազապուրս պոգված, հալազված, գնացած, հիմա նույն երկրորդ սերունն է ապրում, նույն այդ հոգեվիճակի, ինչպես անտատ թմկահարում ենք մեր եղերնի,
ամեն ինչի մասին, բայց ինչ որ ռեալ քայլեր բաներ չեն կան։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իհարկե խնդիրը շատ կարևոր է։ Դուք այս ձեր հարցը կամ մտահոգությունը հայտնելով ինձ մի բան հիշեցրեցիք, որ նույն խնդիրը մենք ունենք 88 թվականին, երբ 88-ից սկսած 91, 92, 93 թվականներ Սումգայիթից, հետո Բաքվից, հետո երբ մենք ունեցանք բավականին մեծ քանակությամբ փախստականներ, նույն էլի մեր հայրենակիցները, որոնք որ մինչև օրը շատերը ապրում են ոչ կարելի ասել բարեկեցիկ պայմաններում։ Խնդիրը իհարկե այստեղ շատ չարչարկված հարց է, սա ինչ են անում իշխանությունները, այդ մարդիկ ինչ են ուզում եւ այլն, բայց միևնույնն է, մենք շատ ավելի ուժեղ ենք խոսքի մեջ, քան գործի մեջ։ Շատ ենք սիրում ասել, բայց շատ քիչ են գործով փորձում այդ ամեն ինչը անել։ Հիմա Սուրեն, ինչ է անում պետությունը նորից։ Պետությունը անում է այնքան, ինչքանով հնարավորություն ունի։ Եթե լիներ պետությունը պատրաստված, Հայաստանի Հանրապետությունը, այսինքն պետությունը, որպեսզի կատարի ինչ-որ գործողություն կոնկրետ Սիրիահայ համայնքի նկատմամբ, ինչ-որ գործողություն կատարի, նա պետք է նախատեսի դա։ Նա պետք է ունենա սցենարներ, հասկանալ է, չի նախատեսել, չի նախատեսել, Սուրեն, չի նախատեսել, հիմա խնդիրը կա, դա նշանակում է, որ հնարավոր չի արագորեն կազմակերպել։ Չէ, ինչ-որ բաներ արվում են, այնպես չի, որ ընդհանրապես ոչինչ չի արվում։ Ամեն ինչը կյանքում բաներ կա, որ միշտ չի որ հնարավոր է։ Ենթադրենք, ուղղակի իսկապես այսպես շատ անսպասելի եղավ, ենթադրենք, չնայած մենք հասկացանք, որ դա անսպասելի չէր, պատերազմը վաղուց է սկսել, այդ զոհերը վաղուց են, պետությունը ունի նման արագ արձագանքման հնարավորություններ, մեր պետությունը ունի թե չունի։ Կարծում եմ ունի, պետք է ունենա, պետք է ունենա, եթե պետություն է, ապա պետք է ունենա արագ արձագանքման հնարավորություններ միանշանակ։ Շատ լավ, փաստում եմ, բայց մենք դա չտեսանք։ Տեսեք, ստեղ երկրորդ խնդիրը կա, հիմա տեսեք, շատ վելուցաբաններ ասում են երկրորդ ալիքի մասին, եթե աստված չտա Պարսկաստանին, Իրանին հարվածելուց հետո, այստեղ կլինեն շատ մեծ քանակությամբ փախստականներ Իրանից և իրանցիներ, պարսիկներ, և մենք, և արդեն մի տարի, երկու տարի է, շատ վելուցաբաններ ասում են, որ պետք է ուշադրություն դարձնել այս ոլորտին, թե այսօք Հայաստանի Հանրապետությունը հնարավորություն ունի ընդունելու X քանակության փախստականներ, որտեղ կարելի է նրանց տեղաբաշխել, այսօք արդյոք Մեղրի սահմանակետը հնարավորություն ունի այդքան այդ հոսքը ընդունելու, թե ոչ, այնտեղ շատ խնդիրներ կան։ Մենք ունենք հարց, որից հետո կանդրադառնանք ձեր այս դիտարկմանը և նաև կխոսենք, արդյոք հնարավոր է փախստականներին տեղավորել Լեռնային Ղարաբաղում։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լավ, մենք հեռախոսազանգ ունենք, բայց ինչ-ինչ պատճառով կա ընթատվեց։ Սուրեն, պաստորեն, նաև շատ հետաքրքիր է ձեր այդ միտքը, ձեր այդ դիտարկումը, որ կարող լինել լավ երկրորդ հոսքը և Սիրիայի հետ կապված, և ընդհանրապես մենք պաստորեն տեսնում ենք, որ տարածաշրջանը բավականին խարխուլ վիճակում այսօր, և ամեն վարկյան հնարավոր է այսպես կոչված արաբական գարունը վերածվի իրանական գարնան, դա կարող վերածվել, չգիտեմ ինչ այլ սեզոնների, և արդյունքում մենք ունենք մեր մեզ հուզող կոնկրետ Հայաստանին հուզող խնդիր, եթե Իրանի արտաքին քաղաքականությունը կամ իր միջուկային զենքի արտադրման կամ չարտադրման խնդիրները ինչ-որտեղ դա ներքին և արևմուտքին վերաբերող հարցեր, այստեղ մենք ունենք հստակ կոնկրետ խնդիր, մենք ունենք ազգաբնակչություն, մենք ունենք մեր հայրենակիցներին, որոնք ապրում են այդ ոչ այնքան անվտանգ վայրերում, հիմա ինչ է անում Հայաստանի կառավարությունը կամ ինչեր պիտի անի, եթե ենթադրենք մենք հիմա արդեն հուշում ենք և Հայաստանի կառավարությունը պետք է որոշակի քայլեր ձեռնարկի, ինչ է անելու, ինչ խորհուրդ կտայք դուք կոնկրետ Սիրիայի վերաբերյալ, ես Սիրիայի ընդհանրապես փախստականների, ես արդեն մոտավորապես 7-8 ամիս է, ինչ հանրային եթերով տարբեր ֆորմատներում բազմաթիվ անգամ շեշտում եմ, որ Հայաստանը պարտավոր էր, ունենալով հզոր համայնք Սիրիայում և ունենալով շատ լավ կապեր արևմուտքի հետ, Հայաստանը պարտավոր էր միջնորդական առաքելությամբ իհայտ գար այս խնդրի շուրջ և փորձեր ինչ-որ կոնտակտներ ստեղծել և Սիրիայում պատերազմի երկու կողմերի հետ ինչ-որ կոնտակտներ ստեղծելու, այսինքն դա միջնորդական առաքելություն է, որի ցավոք, որի մշակույթը մենք ցավոք չունենք այսօր,
Եվ դա դիվանագիտական աշխատանք է, դա բուն դիվանագիտական աշխատանքն է, որ պետք է կատարվի այսօր, բայց չի կատարվում։ Ես նույնը Պարսկաստանի վերաբերյալ է։ Նույն Պարսկաստանի նկատմամբ Հայաստան ունենալով հզոր սփյուռք, ունենալով падգամավորներ Պարսկաստանի Իրանի parlamentum եւ ունենալով բարձրացական հարաբերություններ եւ արևմուտքի հետ եւ եվրոպական երկրների հետ եւ Միացյալ Նահանգների հետ, ունենալով հզոր սփյուռք Միացյալ Նահանգներում, հզոր լոբիստական ներուժ ունենալով, մենք ուղղակի պարտավոր ենք չկորցնել այդ հնարավորությունը եւ միջնորդական արգելությամբ ինչ-ինչ հարցում փորձենք օգտակար լինենք միջազգային հանրությանը, այսպիսով բարձրացնելով մեր գործոնը մեծ տարածաշրջանում։ Սուրեն, ես փորձում եմ խնդիրը նայել կառավարության հարթության վրա, դուք անընդհատ խնդրի մեջ, ես դրական եմ ասում, ոչ թե վատ իմաստով, տեսնում եք այդ ամենի չի հետևում արտգործնախարարության բացասական աշխատանքը կամ ոչ արդյունավետ, այո։ Կարելի ասել այդպես, այո։ Մենք հարցում ենք, լավ, լսենք մեր ռադիոյի կտրին, լսում ենք ձեզ։ Հալո, բարևձեզ։ Բարևձեզ, ներկայացեք ընդ։ Ճիշտ ուրացած, ես տուն միացի ռադիոյի ընտունիչը։ Այդ օգնության վերաբերյալ չէ խոսակցությունը կնում։ Ընդհանրապես փախստականներ, Սիրիա կառավարությունը։ Հիմա ասենք կառավարությունը պետք է օգնի, չէ՞ մեր պետությունը։ Բայց պետությունը այդքան հնարավորություն ստմա չունի, որովհետև բազմաթիվ հարցեր ունի լուծելու։ Մեկ, երկրորդը, եթե խոսքը վերաբերում է բնակարաններով նրանց ապահովելուն, արդեն իսկ տարածաշրջանը ամբողջովին տները դատարկ են։ Կողքի շրջանների ցնակ մարդունու ճամբարակի Սևանից գնացել են, ամեն մեկը մի քանի տուն զավթել են, նույնիսկ դրել են դրանց հետ բաները։ Ո՞վ է զավթել։ Ջան, ովքեր են զավթել։ Կողքի բան շրջանից գնացել են, ժամանակ որ թուրքերը հեռացել են, չէ՞, ամբողջ արդենիսի 60% է թուրքերը նաբրում, մոտ 30,000։ Հիմա բնակարանը ամբողջովին մարդունեցիները, կողքի գյուղերը որ կան, հայկական հայերը, այնտեղ հայկական գյուղերը։ Լավ, ասեք ավելի բուն թեմայի, Սիրիա հայերի հետ կապված։ Այսօմ ասել է տարածեն Սիրիա հայերը չեն գա գնան ապրեն։ Պետք է իրենց հարցնել։ Պետականորեն մեր կենտրոնում, որ մենք ասում ենք հուսային փողոտ, 10,000 դեզոր բնակարանը պատրաստ վիճակում։ Որտեղ հյուսիսային փողոտը։ Լավ, շնորհակալություն։ Հա, իհարկե առաջարկների մասին այլ հարց է, թե ինչպես լուծել հարցը, բայց ճիշտ է ռադիոյի կնդիրը, որ կա իրենց տեղավորման հարց։ Սուրեն, ինչպես պետությունը չունի կան ռեսուրսներ։ Գիտեք, Գևորգ, նախ եւ առաջ տեղավորել։ Դա չի նշանակում ուղղակի տանիք տալ, որտեղ պատահի եւ այդ մարդը գնան դեղ ապրի։ Դա չի նշանակում բացարձակ։ Տեղավորել նշանակում է բացինանից բացի տանիքից ստեղծել նաև պայմաններ նրա գոյատևման։ Այսինքն այդ տանիքը հատկացնել այնտեղ, որտեղ կան պայմաններ։ Լավ, որտեղ ինքը կարող է գործի։ Եվ ունենք հեռախոսազանգ, բայց ռադիոյի կնդիրի հարցադրումը ես փորձեմ նույնիսկ կրկնել։ Արդյոք պետությունը, մենք այդքան ասում ենք, պետք է այսպես անել, պետք է այնպես անել, պետք է օգնություն, պետք է իվալեն, բայց ունի արդյոք այդ ռեսուրսները պետությունը։ Պետությունը, ես ճիշտ ասած բյուջեն չեմ նայել եւ տեղյակ չեմ բյուջեի կոնկրետ կետերից, թե ինչ իշխանը ոնց է, պետությունը պարտավոր է հայթայտել միջոցներ, որպիսի այդ հարցը, շատ լավ հարց հանրադառնանք, պարտավոր է հարթատել, այսինքն այստեղ մենք պետք է խոսենք Սփյուռքի նախարարության դերին եւ նշանակության մասին։ Սփյուռքի նախարարությունը ստեղծյալ, երբ որ ստեղծվեց մի քանի տարի առաջ, 2020-ի նախաձեռնությամբ, շատերի մոտ եւ այդում ինձ մոտ լուրջ տարակուսանքների տեղի տվեց, միակ մի բանի պատճառը, ոչ թե որ դեմ ենք կամ եւ այլն, այլ ինչքանով արդյունավետ կլինի այդ կառույցի աշխատանքը։ Չէ՞ որ կա դրա համար մշակույթի նախարարություն, կա Սփյուռքի կապերի վարչություն, կա նաեւ արտգործնախարարության, լավ, հեռախոսազանգունենք եւ կշարունակենք։ Լսում ենք ձեզ։ Ներկայացեք։ Ասեն։ Այո։ Այո, մի քիչ արագ։ Մեր ժամանակի մտածենք նրանց ցանանան, ինձ փորի մասին։ Լավ, շատ լավ։ Շնորհակալություն։ Եվ այսպես Սփյուռքի նախարարությունը ստեղծվեց, ուրեմն շատ սպասելիքներ կար եւ այլն։ Այսօր եթե մի կողմ թողնենք այդ ավելի շատ մանկապատանեկան միջոցառումների կազմակերպման այսպես կառույց հիշեցնող մի բան, ես նայում եմ 2000-ականի թվականի 8-ից սկսած այդ իրենց գործունեությունների ծրագիրը եւ ասեմ, որ հիմնական մշակութային դրանք ծրագրեր են։ Կան որոշակի ինչ-որ քաղաքական կոմպոնենտ ունի, որոշակի ենթադրենք այդ ֆորումները, կոնֆերանսները, հավաքները, որ անում, բայց հիմնական, այսինքն ռազմավարությունը կոնկրետ անհասկանալի է ինձ համար։
ինչ նպատակ ունի այդ Սփյուռքի նախարարությունը։ Երբ որ հիմա մենք ունենք նման խնդիր, գլոբալ խնդիր, թվում է թե Սփյուռքի նախարարությունը պիտի ներ ամենաակտիվը, պետք է բարձրացնել լրջագույն խնդիրներ, կառավարությունից ունենալ որոշակի գումարներ, այսինքն պետությունները ունենում են ռեզերվային պահուստներ, այնպես չի, որ պետությունը ինչ ունի ունի, եթե չի նախատեսել, ուրեմն սպասեք մյուս տարի նոր այդ հարցը կլուծենք։ Միակ նախաձեռնությունը, որ ես տեսել եմ տիկին նախարար Հակոբյանի կողմից, այն է, որ ինքը մտել է ազգային ժողով եւ փորձել է պետական տուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու առաջարկ անել նախագից, որով առաջարկվում է ընդհանրապես Սիրիա հայերին ազատել մուտքի արտոնագրի վճարից։ Դա մի քանի 5000 կամ 15000-ի խնդիր է, մինչեւ օրս այս հարցը չի բարձացվել, մինչեւ օրս այս նախագիծը չի ընդունվել։ Այսինքն մենք օրինակ հաղորդումներից մեկում անդրադարձել է Շենգենյան երկրների եւ ոչ Շենգենյան եվրոպական երկրների քաղաքացիների համար մուտքի արտոնագրերի վերացում Հայաստան մոտ գործելու համար։ Իսկ տեսեք, մեր քաղաքացիները, հայերը, որոնք մտնում պետք է մտնեն Հայաստան, մինչև որս խնդիր ունեն, պետք է վճարեն, կանգնեն օթականում, այդ ամեն ինչից, այդ պատկերացեք ինչ է կատարում Դամասկոսում կամ Հալևում, մարդիկ մի կեր փախնում, նստում են ինքնաթիռ, գալիս են այստեղ ժամերով հերթի մեջ, կամ միգուցե ոմանք ասեն ժամեր չի, րոպեներ հետո, ինչ որ է, պետք է լրացնեն փաստաթղթեր, վճարեն, որ չգիտեմ, ինչ որ գումարներ, եւ նոր միայն իրենք իրավունք ունենան դուրս գալ քաղաք Հայաստան, Երևան, եւ ընդ որում դա ժամկետով է, այսինքն դրանք հավերժ չեն կարող իրենք այդ այսպես ասած արտոնագրով վիզայով մնալ, իրենք պետք է վճարեն եւս հավելյալ գումարներ ամեն օրվա համար։ Սուրեն, սա արդյոք ճիշտ մոտեցում է։ Գիտեք, ճիշտը թե սխալ հարաբերական է։ Եթե մենք նայում ենք ռադիկալ ամայո կամ ոչ, ճիշտը թե սխալ, դա հարաբերական է, եւ ճիշտը եւ սխալ, այսպես կասեմ, դու կարող ես ասել սխալ է, ես ասացի որ սխալ է, դու կարող ասել ճիշտ է, ես կարող ասեմ սխալ։ Ես ունեմ իմ արգումենտները սխալ բանանելու եւ ունեմ արգումենտները ինչ համար է ճիշտ։ Նախ եւ առաջ 1-2 դեպքի համար, 1 դեպքի պատճառով չի կարելի ամբողջ քաղաքականությունը անվանել ոչ արդյունավետ։ Դուք նշեցիք, դուք մեր հաղորդման սկզբում նշեցիք 1 դեպք, երբ ընտանիքը Չէ, ես խոսում կոնկրետ այս օրենքի մասին, որ փոփոխությունով պետք է հանդես գար, հանդես է եկել նախարարը եւ չի անց, դեռևս չի ընդունվել։ Խոսքը մոռացանք ընտանիքը։ Ես կարևոր է, կարևոր ամեն այս նման իրավիճակներում ամենից կարևորը։ Երբ սկսվեց, երբ սկսվեց փյուրքահայերի հոսքը Հայաստան։ Դա ի՞նչ է փոխում արդյունքը։ Չէ, եկեք հիշենք, երբ սկսեց։ Ինչի՞ երբ, ասես փյուրքահայերի մասն, սիրահարի մասն, մոտավորապես 10 ամիս է սկսել այդ հոսքը։ 10 ամիս է սկսվել է։ Մենք կանգնացեինք մեր մոտ, մեզ մոտ նախընտրական պարլամենտական ընտրություններ էին, որից հետո եկավ ամառը, որ ընդհանուր ոչ մի գործողություն չկա քաղաքական։ Իսկ մարդիկ կմահանան, չեն մահանա, պետք է մենք հետևենք կարևոր չէ։ Հետո մենք զբաղվացինք Ամիր Սաֆարովի գործով, հա, ամբողջ պետությունով։ Խնդիրը նրանում է, ելեմ կրկնում, որ մեր մոտ քաղաքականությունը իրավիճակային է։ Մենք մի հարցը միջև, մի հարցը ծակում, մենք փոխում ենք հակափասակներով բերմը գնա, որ անարդյունավետ է գործում պետություն ուղակի։ Դրա մասն է խոսքը։ Եթե չեն կարողանում արձագանքել բոլոր դեպքերին, եթե պետք է հերթի մեջ դնեն։ Գիտեք, այդ մի դեպքի համար ես նորից եմ ասում, այդ մի դեպքի համար ճանաչել քաղաքականությունը անարդյունավետ սխալ է նույնպես, որտեղ նույն Սփյուռքի նախարարությունը հոյակապ ծրագրեր է իրականացնում նույն իրավաբանների, հայ իրավաբանների հավաքի մասով, հայ լրագրողների հավաքի մասով, որոնք հետագայում մեծ դերակատարություն են խաղալու հայության շահերի առաջքաշումը ամբողջ աշխարհում, գլոբալ մակարդակով։ Դուք չեք կարող անտեսեք դա։ Ես չանտեսեցի, ես խոսում արդյունավետության մասին, ոչ թե երևույթի մասին։ Մի դեպքի համար դուք չեք կարող ասել, որ դա արդյունավետ չի։ Մենք ունենք հեռախոսազանգ, լավ, լսում ենք ձեզ։ Ներկայացեք եւ հարցեր։ Ալո։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո։ Լսում ենք ձեզ։ Հա, ես Արմենին եմ, այդ Սփյուռքա հայության հետ կապերի նախարարության հետ կապված է, էլի իմ մտահոգությունը։ Այո։ Արդեն մի քանի տարի է, չէ՞, որ ինչքան գիտեմ, այդ նախարարությունը գոյություն ունի, ու ինքը մտավ ինչ որ մի լոզունգով, որ վերադարձեք տուն, թե ինչ, մոտավորապես սա է, չէ՞, իմաստը։ Հա։ Հիմա մունդրասն չկա բարի կառանց չարիքի։ Այն ժամանակ այդ պատերազմը սփյուռքահայ, բանը, Սիրիայի խնդրեմը բան չկար, հա։ Եկեք, բայց այնտեղ մարդիկ շատ լավ ապրում էին ու լավ էլ աշխատանք էին կատարում Հայաստանի համար, իրանց լոբբիստական բոլոր բնակավարներում ավելի շատ են դրսում մեր համար գործանում, ասեմ մենք էստեղ, չէ՞։ Հիմա սկուտեղի նման ճակատագիր իրանց այդ բանը մատուցեց, այդ հնարավորությունը, այդ մարդիկ գալիս են, իրանք ոչ աղքատ են, ոչ չգիտեմ ինչ են,
թող տանեն, բնակեցնեն, այդ մարդիկ մեծ բան, այդ պահանջներ էլ չունեն, էլի, հիմա ինչի չեն անում, սա ոչ քաղաքականություն է, ոչ բանա, կոնկրետ Սփյուռքի նախարարության գործն է, որ ինքը այդ լոզունգները, որ ես մի քանի տարի ասում է, հիմա ժամանակն է, որ իրականացնի, սա նշանակում է, որ դա փուչիկ էր լրել, իրենք գիտեին, որ ոչ մի սփյուռքահայել չի գա, դրաման ասում են, եկ, ինչի՞ այդ մարդիկ ընդեզ գայ, հիմա որ եկել են, ասում են, փող չունենք, հնարավորություն չունենք, բա որ չունենք, ինչ եք այդ բաներով առաջնորդվում, այդ հրավերքներով, այս Թուրքի նախարարությունը լավ էլ բյուջե ունի թանգարանների համար, ամեն ինչի համար, թող լրի միջոցները ուղի դրան, ժողովուրդը կդիմանա նեղ բաներ, շատ լավ, դե մենք հենց ստանով, այդ գործողումները, չի գիտեմ, ինչեր է, հա, մենք հենց ես հարցում սուեն այդ, եթե ընտանիքում մի էքստրեմալ սիտուացիա է լինում, ինքը ամեն ինչից կտրում է, շատ լավ, շնորհակալություն, այո, շնորհակալ եմ, շատ լավ. Հենց սա է խնդիրը, որ այո, կան գումարներ, և ես դրանում բազմիցս համոզվել եմ, որ միայն պետք է ճիշտ ուղորդել, հիմա Սուրեն, դու ասում ես, որ մեկ դեպքով հնարավոր չէ, իհարկե համաձայն եմ, մեկ դեպքով երբեք հնարավոր չէ, որևէ բանի մասին գաղափար կազմել, բայց մենք խոսում ենք այն հարցերի մասին, որոնք շատ կարևորություն ունեն այս պարագայում, երբ որ ճգնաժամի մասին է խոսքը, յուրաքանչյուր սխալ, յուրաքանչյուր ոչ համարժեք քայլ կարող է շատ լուրջ հետևանքներ ունենալ, և այստեղ մենք սխալվելու իրավունք չունենք, որտեղ գործում ենք մարդկային կյանքերի հետ, խոսքը սովորական քաղաքական այս կամ ուսաֆարվի հարցը չի, երբ որ մենք կարող ենք սխալվել, ենթադրենք արդյունքում մենք ունեցանք էքստրադիցիան սաֆարվի, լուրջ հարցեր կան, մենք ունենք նորից հարց, եթե Սուրեն ինչ-որ բան ունես ասելու, ես ուղղակի կանդադառնամ Սփյուռքի նախարարության ծրագիրը, որ ինչպես Արմենն նշեց զանգում, իր զանգում, որ դա ուղղված է նրան, որ հայերը գան այստեղ, դա ամբողջ նպատակը նրանում էր, որպեսի պահպանել հայությունը, հայ լինելու հոգևոր առումով, հայ լինելու ունակությունը Սփյուռքում, հայ օջախներում, դուք չգիտեք ինչ է կատարում Հարավային Ամերիկայում, դուք չգիտեք Ավստրալիա հայ համայնքում ինչ է կատարվում, այնտեղ իրանք չեն տիրապետում հայրենի, շատ խնդիրներ ունեն թե լեզվի, թե իրենց պատմության հետ, ամբողջ խնդիրը դրանում է, որպեսզի երիտասարդները, եւ ոչ միայն երիտասարդները գան եւ պահպանեն կապը Հայաստանի հետ։ Շատ լավ, հեռախոսազանգ ունենք, լսում ենք ձեզ, լսում ենք, հալո, բարո ձեզ, բարո ձեզ, ես ողջունում եմ ձեզ, Գևորգին, ես Գևորգ չէ, եթե չեմ սխալվում, այո, հա, հարգելի Գևորգ, ես անցած հաղորդման ժամանակ էլ զանգացի, դուք ասիք հետո ավելի կոնկրետ խոսանք Սիրիայի մասին, ես լուծումներ, ուրեմն շատ լուծումներ կան, ես մեկ լուծում եմ առաջարկում, այսինքն առաջարկությունը դա, իսկ մեզ ով է խանգարում, նույն ասենք ծելե մարաթոն կազմակերպել, կոնկրետ թեմայով, խոսքը Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, հա, Սիրիային օգնելու համար, ինչ կամ գումար, որ հավաքվի, ինձ թվում է նորմալ կլինի, շատ լավ, շատ լավ, և ես մի բան եմ նկատառում, եթե դուք այս հաղորդումը շարունակելու եք, ես մի բան կա, շատ մեծ ցանկություն կա Սփյուռքի նախարարին դուք հրավիրեք, և եթե չի գա, դուք դա բարձր ասեք, բարձր, լավ, թե պարտադիր չի, որ բոլոր հրավերները ընդունեն, և դա չի նշանակում, հասկանալի է, ուղղակի այս թեմայը հենց կոնկրետ հենց Սփյուռքի նախարարը պետք է տեղնստացնի, շնորհակալություն, պատասխանում, շատ կարճ, Սուրեն, մենք ունենք մեկ րոպե, որից հետո ես պետք է փակում անեմ, դրաման շատ կարճ խնդրում եմ այս հարցին, արդյոք կարելի է կազմակերպել այդ հեռուստամարաթոնը, կարելի է, և համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության նախագահի կամ վարչապետի ներքո նման կամ ազգային ժողովի ներքո նման բան կկազմակերպի, շնորհակալություն Սուրեն այս հետաքրքիր հարցազրույցի և քննարկումների համար, տաղավարում քաղաքական վելուցաբան և քաղաքագետ Սուրեն Մոսյան էր, և ես Գևորգ Մելիքյանը, քաղաքական վելուցաբան, եթերում ռադիո բրիֆինգ հաղորդաշարն էր, մնացեք մեզ հետ, առայժմ։